Ձեզ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հարցազրույց Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատգամավոր Գիժերմո Քարամանի հետ։ Ռուս խաղաղապահներու դասավորությունը Արցախի դարածքին։ Մակրոնն ու Փաշինյանը քննարկել են Արցախի մեջ ստեղծված իրավիճակը։ Սերգեյ Լավրովը եւ Ժանիվ Լյոդղյանը քննարկել են իրավիճակը Ղարաբաղի մեջ։ Նոյեմբերի 22-ը պատերազմի ժամանակ նահատակվածներու հիշատակի օրն է։ Մայրաթորը խիստորեն դատաբար դե Շուշիի կանաչ ժամի հանդեպ իրականացված վանդալիզմը։ Արարատյան թագավորության 2900-ամյա ամրոցը զբոսաշրջային վայր կդառնա։ Western Armenia TV-ի եթերին Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատգամավոր Գիժերմո Քարամանյանը խոսեցավ Արցախյան այս պատերազմի ընթացքին իր գոմե իրականացված աշխատանքներու մասին, բարձրապանելով Արցախին օժանդակելու հնարավոր դարբերակները գաված փախստականներու վերադարձի հետ։ Նշեց Արգենտինայի խորհրդարան եւ կառավարության նախաձեռնած քայլերը եւ այն թեթեր, ինչ կարող ենք սպասել։ Գներգացնենք ցեզ Արցախի տարածքին ռուս խաղաղապահներու սպայծուցած տարածքները։ Սույն Քարդեսը հրապարակվել է նոյեմբերի 14-ին։ Ըստ Քարդեսի ռուսական ուժերը Արցախի սահմանի երկայնքով աշխված են բավական անհամաչափ։ Գանաչով ներգված Հայաստանի սահմանին մոտ գտնվող տարածքին մեջ գրեթե գփացագային ռուսական հենագետերը։ Մեզի առիթքու դա մտածելու, որ դվյալ տարածքը ամենայն հավանականությամբ կմնա հայկական գոմի դիրապետության տակ։ Առայժմ շուտ է որևէ եզրակացություն կատարելու, քանի որ կարող են լինել աննախադեսելի զարգացումներ։ Հիշեցնենք, որ նոյեմբերի 25-ը Ռուսաստանի Թաշնության գոմե հայտարարված վերջնաժամ գետն է։ Մակրոնն եւ Փաշինյանը քննարկել են Արցախի մեջ ստեղծված իրավիճակը, այս մասին հայտնեցին Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի դեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերու վարչութենեն։ Զրուցակիցները քննարկել են Արցախի մեջ ստեղծված իրավիճակը։ Երկու կողմը ընդգծել է ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահության աշխատանքներու լիարժեք վերականգնման կարևորությունը։ Քննարկվել է վերջին շաբաթներու ընթացքին իրենց դուները լքած դասնյակ հազարավոր մարդկանց անխափան եւ անվտանգ վերադարձի ապահովման հարցը եւ նշվել է Արցախի գերոնական եւ պատմամշակութային ժառանգության պահպանության կարեւորությունը։ Կարեւոր վերադարձաշրջանի մեջ խաղաղության պահպանումն ու իրավիճակի հետագա լիցքաթափումը։ Այդ առումով Հայաստանի Հանրապետության վարչապետը նշել է Արցախի Հանրապետության միջազգային ճանաչման հիմնարար նշանակությունը։ Ռուսաստանի եւ Ֆրանսիայի արտաքին գործերու նախարար Սերգեյ Լավրովը եւ Ժանիվ Լյոդղյանը քննարկել են իրավիճակը Ղարաբաղի մեջ։ Ինչպես կփոխանցեր Ռուսաստանի Թաշնության արտաքին գործոց նախարարության մամուլի ծառայությունը, Լավրովը եւ Լյոդղյանը քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության ղարքավորման շուրջ իրավիճակը, միջնորդական չանքերը, որոնք կորձատրել է Ռուսաստանը հակամարտության կոդին ռազմական բոլոր գործողություններու եւ գրագի լիարժեք դադարեցման համար։ Նախարարները ընդգծել են նոյեմբերի 9-ին Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի առաջնորդներու գոմե ստորագրված երակոմ հայտարարության թրույթներու իրականացումը ապահովելու կարևորությունը։ Ռուսաստանի եւ Ֆրանսիայի արտաքին գործոց նախարարության ղեկավարները գարձիկներ փոխանակել են Լեռնային Ղարաբաղի շուրջ ճգնաժամի երկարաժամկետ կարգավորմանը ուղղված հետագա քայլերու մասին ԵԱՀԳ Մինսկի խումբի շրջանակներուն համաձայնեցված սկզբունքներու հիման վրա եւ ելնելով ադրբեջանցի ու հայ ժողովուրդներու հավասար շահերեն գծվի հաղորդակրության մեջ։ Նեսը ՕԴԴ ծայրակույն պատրիարք եւ ամենայն հայոց կաթողիկոս Կարեկին II եւ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը օրեր առաջ հանդես եկան գոչով։ Նոյեմբերի 22-ը հայտարարել Արցախյան պատերազմին հայրենիքի պաշտպանության համար նահատակված հերոսներու հիշատակի օր։ Որոշվեցավ այդ օրը հայկական բոլոր եկեղեցիներուն մեջ կատարել հիշատակի արարողություն։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի մեջ հիշատակի արարողությունը նախակահությամբ ամենայն հայոց կաթողիկոսի կգադարվի Սուրբ Պատարագեն յետքի ժամը 13:30-ին Սուրբ Դրդադիպաց խորանին։ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը խիստորեն դատաբարդե Շուշիի կանաչ ժամ Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցվո հանդեպ իրականացված վանդալիզմը Ադրբեջանի գոմե։ Հոգևոր մշակութային արժեքներու հանդեպ նմանօրինակ կեցվածքը շարունակությունն է Ադրբեջանի գոմե տասնամյակներ շարունակ հայկական մշակույթի հանդեպ իրականացված գործունեության։ Փորձելով չնչել հայ մշակույթի վկայությունները Արցախի հողեն, կփորձեն նաև վերացնել մեր հայրենիքի պատմական պատկանելիության փաստերը։ Մենք կոչ ուղենք միջազգային հանրության եւ համապատասխան գարույցներուն դատաբարդելու Ադրբեջանի գոմե Շուշիի եկեղեցվո հանդեպ իրականացված նման վայրակությունը գսվի Մայրաթորի դեղեկատվական կենտրոնի դարաձած հաղորդակրության մեջ։ Արևմտյան Հայաստանի Երզնգանանքի մեջ գտնվող Մեդաքսի պատմական ճանապարհին գառուցված Արարատյան թագավորության ամենակարևոր քաղաքներեն մեկը 2900 տարեկան Ալթն Թեփե ամրոցը իր պատմական տարածքին մեջ կատարվող բեղումներու ավարտեն յետք գվերածվի հնագիտական բարգի, որը զբոսաշրջային վայր կդառնա։ Ամրոցը տեղակայված է մոտ 60 մետր բարձրության փլուրի վրա։ Դարաձաշրջանին մեջ տեղի ունեցած երկրաշարժներու պատճառով քարե հիմքերու վրա գառուցված աղյուսե կոնստրուկցիաները ավիրվել են։
Արարատյան թագավորության ժամանակաշրջանին կառուցված ամրոցի մեջ եւ անոր շուրջ գտնվող ավերակներու բեղումներն յետք հայտնաբերվել են 850-590 թվականներու պատկանող հարյուրավոր պատմական նմուշներ։ Այժմ աշխատանքներ կկատարվին վայրը բարեկարգելու եւ տուրիստական կենտրոն ստեղծելու ուղղությամբ։ Հարկելի հետևորդներ, գիհիշեցնենք, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Երևանյան ներկայացուցչությունը վաղը նոյեմբերի 21-ին ժամը 12-ին գազմագերբած է նախագահ Ուդրոյ Վիլսոնի իրավարար վճիրը 100 տարի ետ և Արևմտյան Հայաստանը խորաքիրով քիդաժողով։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք գալի երգ Վահրամ Թադևոսյանի կատարողությամբ։ Kemata oh yes a jan orvel oh Ես արևակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։